անընդհատ խոսում է բարեփոխված ավտոբուսների մասին։ Դուք ինչ կասեք, հարցը լուծվել է, գոհ եք դուք։ Դու Ավինյանը գլուխը պատերին ա տալի։ Ավինյանը ինչ ա ներկայացնում իրանից, որ ամբողջ Երևանը ինքն ու Փաշինյանը կերան, սրբեցին, հիմա նորից տեղափոխում անում, սարքում։ Ժողովուրդը ստանում է ինչ կոպեկներ, 150 դրամ, կարող է 3 հատ փոխում է 500 դրամ, որտեղ ուստա, մինչև տուն գնա կլինի 1000 դրամ, ճիշտ է։ Այո, այդ որտեղ ուստա, օրինակ ես երկրորդ կարգի հաշվանդամ եմ, այդ տական փողոցային Փաշինյանը իմ փարոսը կտրել է։ Ինչը ապրում եմ Գլենդել Հիլսում ստեղ։ Բա որ չէ՞ որ այդտեղ իմ տունը քանդել են, ինձ տուն են տվել։ Որպես ինչ ես իմ փարոսը կտրում։ Այ էշ, այ հայվան, այ գեղացի, ես քաղաքում ապրել եմ, քաղաքում մեծացել եմ։ Փողոցում, առաջ Շահումյան փողոց էր կոչում։ Դու որպես ինչ ես իմ փարոսը կտրում։ Աղջիկդ նստած էր որ կաֆեում հարբում էր։ Բաժակ արաղը լցում է, վիսկին լցում է, խմում է։ Դու ծնող ես, Իջևանում ես մեծացել։ Այդ տավար դու քաղաքում ես մեծացել, որ գրագիտություն, ծնողի գուրգուրանք տեսնել, ծնողի դաստիարակություն, դու դաստիարակվել ես այդ անտառներում, փարոսդ կտրում, փարոսդ են գլխիդ կպնի, քեզի ծաղիկի փող էլ փարոսը։ Երկրորդ կարգի հաշվանդամ եմ, կաստիլով ման եմ գալի։ Դու 46 հազարով ոնց ապրեմ ես, այ հայվան։ Հա, նորմալ է։ Վերջին շրջանում հաճախ մարդիկ բողոքում են ծանրաբեռնվածությունից, ավտոբուսների ուշ գալուց, հա, երեկոյան ժամին աշխատանքը վատ կազմակերպելուց, դուք ինչ կասեք։ Շատ քիչ եմ օգտվում։ Համարյա չեմ օգտվում ես։ Դե ոչինչ, ընդհանուր առմամբ, բայց այդ պիկ ժամերին, հա, աշխատանքը, երբ որ մարդիկ վերջացնում են, այդ ժամանակ կարելի է գոնե մի հատ, երկու հատ ավտոբուս ավել լինի, որ այդ կարգի խցկված չլինի։ Ուզում են լուծեն, բայց ոնց են լուծում։ Փոխելու խոսքը ինչի մասին է, պետք է այդ տրոլեյբուսներ գնային մինչև մի ճանապարհին, հա, ավտոբուսները էլի այն չի, ինչ որ պետք է, որովհետև այն չի, էլի այն չի, ուզում են անեն, բայց ձևը չգիտեն։ Շատ վատ է աշխատում տրանսպորտը, ժամերով սպասում ենք, այդ ապարատները, որ անց ենք կացնում, չի աշխատում, էլ ինչ ասեմ դրանից ավել։ Իհարկե դժգոհ եմ։ Ես քիչ եմ օգտվում, բայց գոհ եմ։ Գոհ եմ։ Ես ավտոբուս չեմ նստում, բայց գոհ չեմ, ժողովուրդը գոհ չի։ Շատ գոհ ենք։ Շատ-շատ, խնդիր չկա։ Նորմալ է, ոչ մի Շատ բավականին գոհ ենք։ Քաղաքացիները անընդհատ բողոքում են։ Քաղաքացիները այլ կբողոքեն։ Ես խնդիր չունեմ։ Բավականին օգտվում եմ եւ շատ գոհ եմ։ Ընդհանուր առմամբ ամեն ինչից գոհ ենք եւ նույնիսկ շատ։ Մի քիչ էլ ժողովրդի խասիաթն է, բողոքեն, բողոքեն։ Չէ, բողոքելու բան չկա։ Փառք Աստծո, ամեն ինչ շատ լավ է գնում։ Գիտեք, ավելի շատ դժգոհ եմ, քան թե գոհ եմ, որովհետև գիտեք, ստացվեց այնպես, որ վարորդը կորցրել է շահագրգռվածությունը մեծ թվով ուղևորներ տեղափոխելու։ Ուղևորների համար շատ դժվար է հայթայթել այդ կտրոնները, ասենք թանկացավ, դե հասկանում ենք, ամեն ինչն էլ ժամանակի ընթացքում թանկանում է, բայց նաև շատ անհարմար է այդ կտրոնները գտնել։ Ու արդյունքում ես չգիտեմ, պետությունը շահել է թե ոչ, այսինքն ընդհանուր բացասաբար եմ վերաբերվում։